Պարոն Գալստյան, Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի հա որդուն Տիգրան Խաչատրյանին կալանավորել է հա առաջին Հայաստանի դատարանը, հիմա գործընթացի ինչ փուլում եք որպես իր փաստաբան։ Նախ բարև ձեզ, շնորհակալ եմ հարցազրույցի համար, մի փոքր ուղում անեմ ձեր թույլ տվությամբ։ Սունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդի չի ինձ համար, ամենայն հարգանքով պարոն Խաչատրյանի նկատմամբ Տիգրան Խաչատրյանը բողոքի մասնակցած հասարակ քաղաքացի է ինձ համար, ով որ հայրենասիրական մղումներից ելնելով եկել է կառավարական մասնաշենքի մոտ ու իր արդարացի հարցն է բարձրացրել. Ինչպիսի վերաբերմունք ունեն նախարարները Արցախի Ադրբեջանի կազմում գտնվելու հարցի շուրջ? Նորմալ հարց, ցավոք սրտի նորմալ հարց մեր իրականության մեջ, որովհետև այդպիսի հարց չպետք է առաջանար։ Տիգրան Խաչատրյանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, հայրենասեր հայ է ու մոտ հարց է առաջացել, ինքը պիտի Թուրքիա հետ ապրի, թե ապրի ազատ Հայաստանում, որը ունենալու է ազատ եղբայրական Արցախ, սրանով սահմանափակվենք այդ մասով։ Իմ կողմից ներկայացվել է վերաքնիչ բողոք դեռևս հունիսի 8-ին։ Վերաքնիչ բողոքը մակագրվել է դատավոր Ռուբիկ Մխիթարյանի վերաքնիչ քրեական դատանի, նիստը պետք է կանա 2022 թվականի հուլիսի 7-ին։ Ինչ սպասելիքներ կան հա դատարանից, եւ եթե խոսենք նաեւ դատավորից, շատ հաճախ են տարբեր փաստաբաններ խոսում, որ դատավորները ըստեղության քաղաքական հրահանգ են կատարում, հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի հայտարարություններից մեկը, որ չկա դատավոր, որ իմ, այսպես ասենք, հրահանգը չկատարի, կհիշեք նաեւ այդ հայտարարությունը, ինչպիսին են ակնկալիքները։ Ես աշխատում եմ այդ մարդու հայտարարությունները առհասարակ չհիշեմ, բայց ցավոք սրտի չի ստացվում։ Որպես իրավաբան կարող եմ նշել, որպես իրավաբան մեկ որոշում պետք է լինի, դա այլ կարծիք զուտ իրավաբանական հարթության մեջ չի կարող ունենալ։ Այդ մեկ որոշումը լինելու է առաջին Հայաստանի որոշումը բեկանել ու մերժել Տիգրան Խաչատրյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանմիջոց ընտրելու միջնորդությունը, ու մերժման հիմքը լինելու է ոչ թե կալանավորման հիմքերի բացակայությունը, այլ կալանավորման պայմանի բացակայությունը, այն է հիմնավոր կասկածի բացակայությունը։ Ավելի հասկանալի ասեմ, դատավորը պետք է գրի, որ նյութերում առկա չէ տվյալների բավարար համակցություն, ինչը գործի ելքով չշահագրգռված կողմնակի դիտորդի մոտ կստեղծի տպավորություն, որ Տիգրան Խաչատրյանը առնչություն ունի իրեն վերագրվող հանցավոր արարքին։ Այսքան բան, սա որպես իրավաբան։ Ինչ վերաբերում է հրահանգ, քաղաքական եւ այլ եւ այլ, ես հիմա ձեռնպահ կմնամ դրանից, մի բան պետք է նշեմ։ Եթե դատավորը, չանադառնալով դատավորի անձին, կմերժի մեր վերաքնիչ բողոքը, նա կլինի հերթական անձը, այս անձանց, այսպես ասես, արդեն բավականին մեծ բազմության մեջ, ով որ կդակի Տիգրան Խաչատրյանի քաղաքական բանտարկությունը, ու սա շուտ այսպես ասեմ, քաղաքական չընկալեքի մասածը։ Տիգրան Խաչատրյանը քաղաքական բանտարկյալ է, Տիգրան Խաչատրյանի նկատմամբ իրականացվող հետապնդումը քաղաքական հետապնդում է, սա հաշվի առնելով գործի նյութերն եմ ասում, ու հաշվի առնելով Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի թիվ 19-00 բանաձևում առկա սահմանումներն եմ ասում, Տիգրան Խաչատրյանը քաղաքական բանտարկյալ է։ Ինչ ցուցմունքներ կան հա, որ հիմք է հա հանդիսացել դատարանի համար կալանքի տակ պահել։ Կներեք, բայց շատ զավեշ տալի հնչեց, ինչ ցուցմունքներ կան։ Կա մի հոգու ցուցմունք, մի անձի ցուցմունք, որին ես բազմիցս անդրադարձել եմ, այդ մի անձը ունի տեսողական էքստրաորդինար հնարավորություններ, ինքը բավականին մեծ տարածության մեջ, ընդ որում բավականին խիտ, այսպես ասենք, հավաքված տարածքի մեջ տարբեր ուղություններով կարող է ֆիքսել երկու անձանց, ու ընդ որում երկու նախկինի չակերտավոր, այսպես ասեմ, նախկին մարզպետի որդուն ու նախկին պատգամավորի որդուն, որոնք լրիվ այլ ուղությամբ են գնում, մեկը ֆիքսում է այդ անձանց, տեսնում է, մեկը մի ուղության վրա է, մեկը մյուս ուղության վրա է, ֆիքսում է, որ այդ անձին հայհոյանքներ են անընդհատ տալիս, հարվածում են ոստիկաններին, դեպքից անցել է գրեթե մեկ ամիս, ուր են տեսագրությունները, որի մեջ երևում է, որ ինչ-որ մեկը ինչ-որ մեկին հարվածում է, խոսքը վերաբերում է Տիգրան Խաչատրյանին ու խոսքը վերաբերում է Հայկ Սարգսյանին, ուր են այդ տեսագրությունները, չկան։ Հա,
Բազմիցս, ասեմ ավելին, Տիգրան Խաչատրյանի մասով, առնվազն իմ կողմից ներկայացվել է երկու տեսագրություն, որոնք հերքում են այս չակերտավոր վկայից ուսմունքները, որ անընդհատ հայհոյանք էին տալիս։ Երևում է, որ Տիգրան Խաչատրյանը առհասարակ հայհոյանք չի տալիս, երևում է, որ Տիգրան Խաչատրյանին չեմ հասկանում, ինչ որ անհասկանալի գործողություն է անում ոստիկաններից մեկը, որի արդյունքում պատրվում է Տիգրան Խաչատրյանի վերնաշապիկը, այսինքն այստեղ կարան գնանք դեպի աբսուրդը, փառք Աստծո դրան չեն հասել, որ Տիգրան Խաչատրյանը, չգիտեմ, վերնաշապիկով հարվածում է ոստիկանին, որի արդյունքում պատրվում է Տիգրան Խաչատրյանի վերնաշապիկը, մի գուցե հասնեն դրան, թե չէ ցուսմունք, վկա, այդ վկան ի սկզբանե չէր կարա վկա լիներ, այդ վկան հանդիսանում էր ոստիկանության աշխատակից գործող, ով հրամանի հիման վրա եկել էր ապահովեր խաղաղ հավաքի անվտանգությունը, այդ վկան չէր կարա հարցաքննվել, այդ վկային հարցաքննելը արդեն իսկ հանցագործություն էր քննիչի կողմից, ասեմ ավելին, այսօր շրջանառվում էր ԲԴԽ-ի նախագահի հետ կապված Չանգիրյան Գագիկի վերաբերյալ նախադեպային որոշում է կայացել Վճռաբեկ Դատանը, միմիայն այդ նախադեպային որոշման ուժով այդ վկայի ցուցմունքը չէր կարող դրվել հիմք իմ Պաշտպանյանին կալանավորելու համար, իսկ այդ նախադեպային որոշումով Ջանգիրյան Գագիկին արդարացրեցին, էլ ինչ ասես, եւ հիմա սպասելիքները, հա, արդարադատությունից ասում եմ, եթե այլ որոշում կայացվի, այդ որոշումը զուտ քաղաքական է, բայց այդ որոշումը հանցագործություն է նաեւ, թող ոչ մեկ չմտածի, որ ինչ որ իշխանություն հավերժ է, առավել եւս այս իշխանությունը, այս հանցանքների վերաբերյալ վաղեմության ժամկետները բավականին մեծ են, նստելու են իրանք, ես դրա մասին հոգ եմ տանելու, որովհետեւ հանցանք են կատարել,